Պարոն Փաշինյան, ներկայացված ծրագրի 5-րդ բաժնում դուք նախատեսել եք քաղաքացիության ինստիտուտի արմատական վերանայում, մասնավորապես նախատեսում եք վերացնել ազգությամբ հայերի քաղաքացիության ձեռք բերելու հեշտացված կարգը, նախատեսելով լրացուցիչ ցենզ, մասնավորապես խոսքը գնում է մշտական բնակության ցենզի մասին, այսինքն ռեզիդենտության պահանջի մասին։ Մինչդեռ աշխարհում հայտնի են առնվազն 2 երկիր, որը Հայաստանը եւ Իսրայելն է, երբ ազգաբնակչության ընդամենը 1/3-ը կամ 1/4-ն է ապրում տվյալ երկրի տարածքում, իսկ գերակշռող մասը ազգի ապրում է տվյալ երկրի տարածքից դուրս եւ Իսրայելը այս առումով ունի շատ լավ տասնամյակների ընթացքում ձևավորված փորձ, երբ որ ամուր կապում է աշխարհում ապրող հրեաներին իր երկրի հետ տալով հեշտացված կարգով քաղաքացիություն առանց ռեզիդենտության պահանջի սահմանմանը եւ նշում է բազմաթիվ անգամ Իսրայելը, որ իր շարժիչ ուժը եւ իր հարստությունը եւ իր հզորությունը դա իր սփյուռքն է եւ իրավական կապը սփյուռքի հետ, քանի որ քաղաքացիությունը տալիս է իրավական կապ քաղաքացու եւ պետության միջեւ եւ քաղաքացու մոտ առաջացնում է պարտականություններ պետության հանդեպ։ Հիմա Հայաստանում ծրագրով առաջարկում ենք լրիվ հակառակ բան։ Բարթեցնենք ազգությամբ հայերին տան քաղաքացիություն, բացառապես եթե կա ռեզիդենտության պահանջի պահպանում, ապրել Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա այս համատեքստում կուզենայի հասկանալ որն է այս նպատակը ձեր կողմից առաջարկվող այս փոփոխության եւ ինչու ենք մենք ազգությամբ հայերին համեմատաբար վանում Հայաստանի Հանրապետությունից սահմանում լրացուցիչ պահանջ, որպեսզի վերջիններս բարդ եղանակով կարողանան ստանալ Հայաստանի քաղաքացիություն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, ձեր հարցը ունի շատ կոնկրետ պատասխան։ Դա արվում է իրադրությունը սահմանադրությամբ նախատեսված կանոնակարգին համապատասխանեցնելու համար։ Մեր ամբողջ պրակտիկան մինչև հիմա կիրառված ըստ էության դուրս է սահմանադրական տրամաբանությունից եւ ես ասում եմ մեր իրավաբան գործընկերների օգնությամբ, տեսեք թե ինչա գրված սահմանադրության 47-րդ հոդվածում, մեջբերում եմ ազգությամբ հայերը Հայաստանի Հանրապետությունում բնակություն հաստատելու պահից ունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ձեռք բերելու իրավունք։ Այսինքն մեր սահմանադրության մեջ, գործող սահմանադրության մեջ արձանագրված է, որ քաղաքացիություն ընդունելը, ստանալը պետք է բնակության հետ կապվի։ Մենք այսօր պրակտիկաներում ենք ալնում, որ անձնագիրը փոստով ուղարկում ենք մարդկանց։ Մարդիկ չեն էլ գալիս Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետություն քաղաքացիություն են ստանում։ Եվ մենք մեր ձեռքով մեր քաղաքացիության ինստիտուտը արժե զրկել ենք։ Մենք ինչ ենք ասում, ասում ենք պետք է վերադառնալ սահմանադրական տրամաբանության մեջ, որովհետև սահմանադրական այս պահին գործող կարգավորումը ասում է բնակություն հաստատելու պահից։ Այսինքն մարդը պետք է ապրի Հայաստանի Հանրապետությունում, որ քաղաքացիություն ստանա եւ քաղաքացիություն ստանա հեշտացված կարգով հենց այդ փաստի բերումով։ Իսկ մենք ասենք ենթադրենք կներեք, բայց այդտեն չի լինի։ Աճ ու ձախ քաղաքացիություն ենք բաժանում։ Դա ենթադրում եմ նաև մեր այն կոմպլեքսից է եղել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունը տենց շատ բարձր վարկանիշ չի ունեցել, բայց հիմա թույլ տվեք ասել, որ Հայաստանի քաղաքացիության վարկանիշը բարձրանում է, եւ մենք պետք է վերադառնանք եւ կարդանք մեր կարգավորումները ինչ են անում։ Եվ քանի որ նախորդիվ էլ հարց հնչեց սահմանադրության հետ կապված, ես օգտվելով առիթից, որ մի փոքր ժամանակ ունեմ, ուզում եմ մեջբերել վարչապետը կառավարության ծրագրի շրջանակներում որոշում է կառավարության քաղաքականության հիմնական ուղղությունները, ղեկավարում է կառավարության գործունեությունը եւ համակարգում է կառավարության անդամների աշխատանքը։ Սա էլ նախորդ հարցերից մեկը, որ ես նախորդ հարցինի պատասխան չհասցրի կարգավորումը գտնել եւ մեջբերել։ Այսինքն ձեր հարցի պատասխանը է դա։ Սահմանադրությունն ասում է քաղաքացիությունը պետք է բնակության փաստի հետ կապ ունենա։ Եվ մենք հիմա պարզապես փորձում ենք մեր իսկ կողմից չնկատված կամ այլ սրան չհամապատասխանող պրակտիկան համապատասխանեցնել նրան ինչը գրված։ Արձագանք։ Շնորհակալություն։
Պարոն Փաշինյան, թույլ տվեք ձեզ հետ չհամաձայնվել, որովհետև հստակ նույն ձեր կողմից վկայակոչված 47-րդ հոդվածի 4-րդ մասը ասում է, որ ազգությամբ հայերը Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ձեռք են բերում օրենքով սահմանված պարզեցված կարգով։ Սա սկզբունքայինորեն տարբերվում է նատուրալիզացիայի եղանակով, այսինքն բնակության պահանջով սահմանված քաղաքացիություն ստանալու եղանակից, եւ ես պատահական չեմ բերել Իսրայելի օրինակը, երբ որ վերադարձի օրենքի համաձայն բացարձակ չի պահանջվում ոչ Իսրայելում բնակվել, ոչ մինչև այդ բնակության ցենզին համապատասխանել, կարծում եմ, որ մեր դեպքում Իսրայելը կարող է լավ օրինակ ծառայել, քանի որ մենք շատ ենք խոսում լավագույն միջազգային փորձի իմպլեմենտացիայի մասին եւ տվյալ դեպքում Իսրայելի աստիճանական հզորացումը եւ այն թե ինչ էր եւ այսօր ինչ պետություն է դարձել, վկայում է, որ Սփյուռքի հետ կապի ամրապնդումը միայն կնպաստի երկրի հզորացմանը առանց որևէ նախապայմանի տվյալ ազգաբնակչության համար։ Շնորհակալություն։ Ես առիթ ունեցել եմ ասելու եւ ելի եմ ասում, մենք պետքա մի քիչ մեզ զսպենք էլի այդ բոլոր հնարավոր եւ անհնար առիթներով Իսրայելի եւ Սինգապուրի փորձագետի դերից հանդես գալ։ Եվ ձեր նշած հոդվածը էլի ես չեմ ուզում իրավաբանական վեճի մեջ մտնել, չհամաձայնվել ձեր իրավունքն է, բայց ես չեմ ուզում իրավաբանական վեճի մեջ մտնել, ասում է ազգությամբ հայերը բնակություն հաստատելու պահից ունեն իրավունք, հետո ասում է ունեն իրավունք պարզեցված կարգով։ Այսինքն բնակություն հաստատելու պահից ունեն իրավունք պարզեցված կարգով։ Պարզեցված կարգն էլ սահմանում է օրենքը, հետևաբար օրենքը կարող է սահմանել, թե ինչ նկատի ունի պարզեցված կարգ ասելով։ Հասկանում եք, էս է խնդիրը, որովհետև կարող է, այո, ասենք, որ բնակություն եք հաստատել, ուրախ ենք, շնորհակալ ենք, գլխներս վրա էլ տեղ ունեք, դրա համար մենք այս պարզեցված կարգը գործադրում ենք, բայց որ փոստով անձնագիր ուղարկենք, ինձ թվում է այդ պրակտիկային պետք է վերջ տալ, իհարկե փոստով անձնագիր ուղարկելը մի քիչ բառից բուն, մի քիչ էլ բառից փոխաբերական իմաստով նկատի ունեն, կամ 2 ժամով կամ մի շաբաթով եկանք, արդեն պետքա մարդը բնակություն հաստատի, այսինքն իր շահերի կենտրոնը պետքա ավելի ու ավելի շատ լինի Հայաստանի Հանրապետությունը։ Էդ է գրած գործող սահմանադրության մեջ։